Մեր մունիցիպալիտետի գյուղեր այցելել է ԱԹՎ 12 հեռուստաընկերության առաջնահերթություններից է։ Այս անգամ այցելել են Ալաթուման գյուղ։ Ալաթումանի գլխավոր մասնագետ Մակբեթ Տոնոյանը ներկայացնում է գյուղում արված ծրագրերը։ Պետական ծրագրով մենակ բան է մեր օգնություն գյուղին սելսկի ծրագրման, որը որ հանցյալ տարի մենք մինի ստադիոն կառուցեցինք, բայց փողը իշքան ու հերիքերա վետկանը մինչեր է, ստարի նորից կուզենք այդ բանը մնացածը շարունակել այդ ինչը։ Ճարի հարցը, ասեմ մենք բանով ստարի պետական ծրագրով ասենք բանով ստացել ենք, ունենք, կա, ստարի արդեն ջուրը եկավ, կա որոշ բաներ, որ պետք է միացվի, ասֆալտապատված մինչև մեր գյուղը, վերջ այս տարի նորից մեր գյուղից Ալաթումանից մինչև Պեժանով շարունակվում է նման արտենտագի ինչը արտեն հարթեցումը պատկերով կանալած։ Բնակիչների հետ զրուցեցինք գյուղում առկա խնդիրների եւ այլ ծրագրերի մասին։ Նրանց խոսքով առկա առաջնային խնդիրներից մեկը գործազրկությունն է, որի պատճառով շատերը մեկնում են արտագնա աշխատանքի։ Կուզենայինք օրինակ փոքրիկների համար, օրինակ մեր ընտանիքում 3 ադան չափահաս կա, որ մանգաբարձ է զալիր գյուղում, շատ ցանգալի է։ Լիներ սպորտ տահլիճ երիտասարդների համար, որ չմեկնեին արդագնա, եսիմ ուրիշ պետություններ կամ բաներ, այստեղ տեղում զբաղվեին, չուզենային ուրիշ պետություններ երթալ ու այնտեղ կյանքը ստեղծել, արդագնա աշխատողները, ինչպես ամբողջ շահալքալակում, այդպես էլ մեր գյուղում շատ են։ Ինչ խոսք, շատ են գնում, որովհետև տեղում չկա հնարավորություն աշխատելու համար, ասնավնոն աշխատանքը այստեղ գյուղատնտեսությունն է հիմնականում, հա, ու անասնապահությունը շատ քիչ, դրա համար էլ մեկնում են արտագնա աշխատանքի, եթե գյուղում ընձեռվի հնարավորություն աշխատելու համար, ինչ-որ չենք մեկնի, ավելի քիչ կմեկնենք։ Իսկ առաջիկայում կշարունակվեն մինի մարզադաշտի կառուցման աշխատանքները Ալաթումանում։ Ալիսանա Չարյան, Ստեփան Մելիքյան, Օբյեկտիվի համար։